Բարի օր։ Գտնվում եմ Արգիշտի մեկ հասցեում գտնվող Երևանի քաղաքապետարանի շենքում, նիստերի դահլիճի շքամուտքում։ Այստեղ ներկայացնեմ, թե ինչ խոչընդոտներ են ստեղծվել լրագրողների համար։ Այստեղ ապակի չկար և բաց էր։ Հիմա ապակի են դրել, ձայնամեկուսիչ։ Այստեղ լրագրողները տեսանկարահանում են նիստերի դահլիճը, ավագանու նիստերը։ Հիմա տեսեք, սա նիստերի դահլիճն է, սիրելի քաղաքացիներ։ Այստեղից տեսանկարահանում էր իրականացնում։ Կարծում եմ, ինչն է խոչընդոտում լրագրողների, այստեղ ձայնի հետ կապված, որ բաց էր, շատ հեշտ էր լինում ձայնը ստանալ։ Հիմա լրագրողների աշխատանքը խոչընդոտվում է, ցանկացած պահի կարող են այնպես անել, որ միայն տեսանկարահանում իրականացվի, այսինքն միայն նկար, ձայնը կարող է կտրվել ցանկացած պահի և լրագրողը չկարողանա ցանկացած իրավիճակում ավագանու նիստի ձայնը ստանալ, և հետևաբար փորձում են մեր ժողովրդին այնպես անել, որ մենաշնորհային դիրքով այս ներքին տեսանկարահանման սարքերով կառավարել քաղաքապետարանի կայքով, այսինքն միայն ինչ կուզեն ցույց կտան, որ պահին կուզեն կանջատեն և ազատ մամուլ, հետևաբար այն իրավիճակներում, որ քաղաքային իշխանությունը ձեռնտու չի լինի, կանջատեն և մեր հասարակությունը լրատվամիջոցներից չի տեղեկանա շատ ու շատ այլ իրավիճակներ, որոնք տեղի են ունենում այս դահլիճում։ Նաև Նաև ես կոչ եմ անում հստակ պատասխան տալ քաղաքապետարանի համապատասխան կառույցը այս ապակիները դնելու հետ կապված, ինչ խնդիր են սրանով լուծել, պատճառները ներկայացնեն մեր հասարակությանը, լրագրողական համայնքին, ներկայացնեն ինչ պատճառներով են սա դրել։ Կարծում եմ սա ձայնամեկուսիչ ապակիներ է։ Տեսեք։ Եվ խնդրում եմ և կոչ եմ անում տեսանկարահանումը տարածել, քաղաքապետարանը պարտավոր է տեղեկություններ ներկայացնել այս ամենի հետ կապված, որն է նպատակը, ես կարծում եմ նպատակը քիչ առաջ ներկայացրեցի ինչ նպատակներով են արել, թող բարի լինեն իրենք իրենց դիրքորոշումը հայտնել։ Այսքանը։